Կանեպ կակաց 2023 համալիր միջոցառման շրջանակներում իրավապահները նաև հայտնաբերում են հետախուզվողների։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որն իրացրին ոստիկանության Աշոտկի բաժնի աշխատակիցները Շիրակի մարզային վարչության գործընկերների հետ։ Օգոստոսի 9-ի վաղարովության Աշոտկի Ղարախաչ կոչվող ամառանոցում հայտնաբերվեց ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց այս տարվա օգոստոսի 1-ից հետախուզվող Դիլիջան քաղաքի բնակիչ 35-ամյա մի տղամարդ։ Սա նրա առաջին հանդիպումը չեր իրավապահների հետ։ Մեր արխիվում կա 9 տարվա վաղեմության տեսանյութ, որը պատմում է Դիլիջանում կատարված 8 հարմ հետքերով բացահայտված ավազակության մասին։ Մասամբ վերհիշենք տեսանյութը։ Սեպտեմբերի 20-ին կեսգիշերին մոտ ոստիկանության Դիլիջանի բաժնում ահազանգ ստացվեց։ Անհայտ անձը ուսանողական փողոցի տներից մեկն էր մտել, դանակով սպառնացել տանտիրուհուն, հափշտակել 70,000 դրամ, ոսկյազարդեր ու դիմել փախուստի։ Օպերատիվ խումբն անապահ ուսանողական փողոց մեկնեց։ Տուժողը թոշակառու էր, միայնակ էր ապրում, հանգամանք, որին հանցագործը հավանաբար տեղյակ էր եղել ու օգտվել։ Դիմակավորված դանակը ձեռքին ներս էր մտել, պահանջել գումար և ոսկեղեն, ապա հարվածել էր կնոջ դեմքին, ձեռքից հանել մատանին, հյուրասենյակի զգեստապահարանից էլ թռցրել էր զարդերն ու գումարը։ Հետքերը թարմ էին և ոստիկանների հետևողական աշխատանքի շնորհիվ ժամեր անց հանցագործությունը բացահայտվեց։ 2014 թվականի սեպտեմբերի 21-ին 35-ամյա տղամարդը խոստովանեց, որ ընկերոջն ուղեկցել, ցույց է տվել կնոջ տունն ու հեռացել։ Ընկերն էլ խոստովանեց, որ դիմակավորվել է, պատուհանից մտել տուն դանակի գործադրման կյանքի և առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելով, տանտիրուհուց հափշտակել է 70,000 դրամ և ոսկյա մատանի։ Դատարանի որոշմամբ 35-ամյա տղամարդը մեղավոր է ճանաչվել ու դատապարտվել 8 տարի ազատազրկմամբ, սակայն 2020 թվականի համաներմամբ ազատ է արձակվել, և նրա նկատմամբ սահմանվել է փորձաշրջան։ Նույն տարվա նոյեմբերի 13-ին պրոբացիայի ծառայության կողմից նա վերցվել է հաշվառման։ Նրան պարզաբանվել են իր իրավունքներն ու պարտականությունները։ 35-ամյա տղամարդը պրոբացիայի ծառայություն ներկայացել է 2021 թվականի հունիսի 17-ին, զգուշացվել է, ինչից հետո սակայն այլևս չի ներկայացել, խախտելով փորձաշրջանի պայմանները։ Որոշակի գործընթացից հետո այս տարվա հուլիսին դատարանը բավարարել է պրոբացիայի ծառայության միջնորդությունն ու փորձաշրջանը վերացրել է։ Տղամարդու հայտնաբերման մասին տեղյակ է պահվել հետախուզում հայտարարողը։ Նա տեղափոխվել է Վանաձոր քրեակատարողական հիմնարկ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։